Նախ առաջինը պահանջում ենք, որ վերաբացվի մեր գործարանը, քանի որ բոլորս այստեղ աշխատում ենք, այստեղ աշխատել ենք, աշխատում ենք ու կաշխատենք, համոզված ենք, պահանջում ենք բառից բուն իմաստով, որ մեր աշխատանքի վայրը բացվի, մենք մարդավարի աշխատենք, մեր ընտանիքները, մեր հարկերը, մեր վարկերը, մենք ողորմություն չենք ուզում, մենք պաշտոն չենք ուզում, մեր գործարանը բացվի, մեր այս ամբողջ ժողովուրդը այստեղից սնվում է, չի կարելի, ինչ ա նշանակում քաղաքականություն են վարում, մի ամբողջ գործարաններ փակել են, մարդիկ սոված ծարավ պատերի տակը, պաշտոն չենք ուզում, հաստիք չենք ուզում։ Մեր սովորական գործարանը բացվի, մենք աշխատենք։ 2001 թվականից ճանաչում եմ պարոն Ծառուկյանին, մենակ գիտեմ, որ ստեղծել է, սարքել է։ Մարդիկ մի հատ հավաբուն չեն կարում սարքեն։ Այս մարդը այսքան սարքի արե դրել է, ինչ ա նշանակում, փակել են քաղաքականություն են, չգիտեմ, իրականացնում։ Այս ամեն ինչը կապ չունի մեր հետ, բացարձակ կապ չունի ժողովրդի հետ, ժողովուրդը պիտի չտուժի։ Ծառուկյանը մենակ սարքել է, սարքում է ու էլի սարքելու է։ Մենք իր կողքին ենք։ Մենք ամեն ինչի պատրաստ ենք, ամեն ինչի պատրաստ ենք, ոչ թե չգիտեմ ինչ անենք, որ մեր գործարանը աշխատի, մենք դա ենք պահանջում։ Իմ նման բոլորն են պահանջում։ Դա պահանջ է։ Դա բառից բուն իմաստով պահանջ է։ Մենք Ծառուկյանի կողքին ենք։ Ամբողջ կյանքում ստեղծել է, սարքել է, արարել է, չգիտեմ, սպորտ դպրոցներ, որ, ախ, որ մեկն ասեմ, չգիտեմ, դուք բոլորդ ինձանից լավ գիտեք։ Ինչ ա նշանակում, մարդիկ մի հատ հավաբուն չունեն, մարդ այդքան սարքել է, ստեղծել է, որ այսօր գային տային գետին, հա, տանեին դրաներ, էդի վայել բաներ, քաղաքականության հարց են լուծում, կապիկները, չի կարելի, չի կարելի, բառից բուն իմաստով նորից եմ կրկնում, մենք պահանջում ենք ու իմ նման բոլորը այստեղ համաձայն են իմ հետ։ Մեր գործարանը բացվի, ոնց որ աշխատել ենք, ոնց որ հպարտացել ենք, ուրախացել ենք, նվիրված աշխատել ենք, մեզ նվիրվել են մեր, չգիտեմ, մեր տնօրենությունը, չգիտեմ, Ծառուկյանը, ամեն ինչ արել է այդ մարդը, ասում է՝ ժողովուրդ ջան, աշխատեք։ Ինչի համար է այսօր փակ։ Այդ մարդը աշխատատեղեր է ստեղծում։ Ո՞վ է ստեղծել, այդքան ունենք, չգիտեմ, ինչ ասեմ, այդքան բարերար մարդ էլի, այդքան ունենք, ինչ ասեմ, բիզնեսմեններ, ամեն ինչ ունենք։ Ո՞վ է ստեղծել մի հատ հիմնարկություն, դե թող գան 5 հոգի վերցնեն այստեղից, ասեն, արի, մենք քեզ ապահովում ենք աշխատավարձով։ Մենք մեր աշխատավարձով հարմարվել ենք, աշխատում ենք, գոհ ենք, շնորհակալ ենք, չգիտեմ, պահանջում ենք։ Ո՞վ է ինչ արեց Ծառուկյանի չափ կամ Ծառուկյանի կեսի կեսը ինչ որ մեկը մի բան արած կա, դուք ասեք, ես սխալ եմ։ Դուք ասեք, որ դու սխալ ես խոսում, տիկին ջան, գնացեք այն կողմ։ Ո՞վ է արել իրա չափ։ Դրել են ամբողջ 70 տեղ, 1000, 10,000 մարդ անաշխատունակ մնացել է պատերի տակը, ի՞նչ է, ասենց պիտի ջահել ընտանիքներ ենք։ Ես հո չեմ գա ստեղ ասեմ, թե ես ինչ խնդիրներ ունեմ, հատ-հատ ասեմ, հա, ես չեմ եկել լացեմ, ողորմություն խնդրեմ։ Ես իմ աշխատանքն եմ պահանջում, իմ գործարանը բացվի, ես շատ երկար տարիներ աշխատել եմ իրա մոտ ու հիմա էլ աշխատում եմ ու էլի աշխատելու եմ, համոզված եմ։ Մենք պայքարելու ենք ու աշխատելու ենք։ Էսի ես չգիտեմ էսի ինչ ա, ես չեմ կարող պատկերացնել ինչ հիմքեր ունեն։ Մարդասպանություն ա եղել, չգիտեմ, մարդասպանին այս ձևի չեն վերաբերում, որ այդ պարոն Ծառուկյանի հետ այտենց վերաբերվան։ Մարդ սպանողներին գիտեմ, չեն կարող, որտեւ իրանց էլ կսպանեն։ Ինչ էր արել Ծառուկյանը, ես չեմ կարող հասկանամ, ինչ ա նշանակում։ Մեր երեխեքը ես գնամ ումից ուզեմ, հա, գնամ ումից ուզեմ, ինձ գործ են տալու, աշխատանք են տալու, գործարան ստեղծել են, սարքել են, քարը քարին դրած կան։ Այսօր այ այն պահակակետը, որ սարքել ա Ծառուկյանը, մտածել ա, որ 3-4 հոգի էլ այնտեղ կաշխատի, ընտանիք կպահի։ Ու ընդհանրապես առհասարակ ամեն տեղ ժողովրդի մասին ա մտածում, այդ տարիքի մարդ, 70 տարեկան մարդ հələ մտածում ա ստեղծեմ, իմ ժողովուրդը աշխատի, չգիտեմ, այդքան լավություններ, այդքան բարերարություններ, այն «Ես կամ» հաղորդաշարը, որ Ծառուկյանի օգնությունները տենում են, այդ երեխեքի աչքերը փայլում էր։ Ամեն ինչից զրկվեցին մարդիկ։ Չի կարելի, ինչի վերաբերմունք, հա։ Դե թող մեզ պատասխան, մի բան գան ասեն, սխալ եք ասում կամ չգիտեմ։ Ինչ պատասխան ունեն մեզ տալու, ով ա մեր պատասխան տվողը։ Իսկ կներեք, զբաղվածության հարցը, ձեր օրինակ, եթե երկար տևի, իսկ մոտակա գյուղերի, քաղաքների բնակիչների համար զբաղվածության այդ, օրինակ, ձեր համար այլ տարբերակներ կան, թե մնալու եք առանց աշխատանքի եւ դրա հետ Ոչ, առանց աշխատանք մենք պայքարելու ենք մինչև վերջ, որ մեր աշխատատեղը բացվի։ Մենք չենք պայքարում, որ ինչ-որ մի գյուղ, ինչ-որ մի քաղաք գնանք աշխատենք։ Մենք մերն ենք ուզում, որտեղ որ մենք ջանք ենք դրել, մեր պարոն Ծառուկյանը ստեղծել ա, կանչել ա, բացել ա, սրտանց, սիրով մեզ կանչել ա աշխատանքի, մենք էլ նվիրված աշխատել ենք ու պայքարելու ենք աշխատենք։ Սա հարցի լուծում չի, հարգելիներս, դա հարցի լուծում չի։ Չենք վախենալու, պայքարելու։ Չէ, պայքարելու ենք մինչև վերջ, մենք մինչև վերջ պարոն Ծառուկյանի կողքին ենք։